Բարի օր, սիրելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք 21 TV-ին օրդ բարի առավոտյան ծրագիրը։ Ողջունում ենք բոլորիդ, շնորհակալություն ենք հայտնում, որ դուք դիտում եք մեզ, որովհետև առանց ձեզ մենք հաղորդում ունենալ չենք կարող։ Ես համոզված եմ, որ արթնացել եք, բայց ոչ այնքան լավ, ինչպես ես եւ Լիան, առավոտյան դժվար ենք արթնանում։ Ես շատ մարտական եմ այսօր արթնացել, ես ինձ շատ ուժեղ եմ այսօր զգում եւ շատ մարտական եմ տրամադրված։ Հրաշալի է։ Հիմա նրանք արդեն լիովին արթնացել են, ես համոզված եմ Լիա, եւ գիտես, գուցե նաև պատրաստվում են հետաքրքիր օգտակար խորհուրդներ ուղարկել մեզ, որովհետև իրենք արդեն գիտեն այն սոցիալական կայքերը, ինչպես նաև էլեկտրոնային հասցեն, որի միջոցով կարող են մեզ հետ կապ հաստատել։ Եվ նախքան նրանք կմտածեն, թե ինչ օգտակար խորհրդով կարող են կիսվել մեզ հետ, մենք կարող ենք նրանց ուղղորդել կամ ոգեշնչել։ Մենք արդեն ունենք պատրաստի տեսանյութեր, որտեղ մեր սիրելի հեռուստադիտողները կիսվում են մեզ հետ իրենց օգտակար խորհուրդներով։ Կարող ենք նայել եւ սովորել։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք 21 TV-ին օրդ բարի առավոտյան ծրագիրը, մեր հյուրը արդեն տաղավարում է եւ այսօրվա մեր հյուրը Professional Arm Fighting Ֆեդերացիայի նախագահ Հայկ Ղուկասյանն է։ Ողջույն։ Ողջույն, ինչպե՞ս եք։ Բարի առավոտ։ Հրաշալի, դուք ինչպե՞ս եք։ Ես առաջվապես ուժեղ։ Ուժեղ, դուք Այո, միշտ ուժեղ։ Ես միշտ ուժեղ։ Մարտական եք տրամադրված այսօր է։ Մարտական այսօր ոչ, այսօր բարի եմ տրամադրված։ Մարտական արդեն մրցաշարերի ժամանակ։ Arm Fighting, Arm հայկական։ Fighting, Armenian Fighting, ունի հայկական անուն։ 2005 թվականի օգոստոսի 22-ին ես ինքս եմ այդ անունը դրել, երբ հասկացա, որ Հայաստանում կա արդեն իսկ այն մարզաձևը, որ նույն անվանումը պետք է անպայման չդնել, պետք է փոխել, այսինքն մարտեր առանց կանոնների, ինձ տվել էին 1 շաբաթ ժամանակ, ասում էին գնա մի անուն մտածի արի, բայց մարզաձևը անունը, մարզաձևի կանոնները նույնն են, չեն փոխվում, ուղղակի պետառեգիստրում իրավունք չունես նույն անվանումով մարզաձև դնել։ Այո։ Մտորումներից հետո դուրս գալուց հասկացա, որ առաջինը պետք է դնել հայկական անվանում, այսինքն ոչ թե իմ անունը, այլ Հայաստան անունը, այսինքն Armenian, որը միջազգային բառ է, այնուհետև մենամարտ fighting։ Դա եղավ միասին arm fighting, կարճ Armenian fighting։ Ձեզ տրվել էր 1 շաբաթ ժամանակ եւ քանի օրում դուք որոշեցիք անվանումը։ Ես մի 3 օրում, վերջի 3 օրում եմ մտածել, ավելի ճիշտ, մտածում եմ, որ ինչ-որ մի պահ մուսակը գա, միանգամից արագ կորոշեմ, բայց վերջի 3 օրում տենց արագ կերպով մտածեցի, որովհետեւ դրան բնորոշ կա նաեւ Muay Thai մարզաձևը, թայլանդական բռնցքամարտ մարզաձևը, սա ոչ թե բռնցքամարտ է հայկական, այլ սա մենամարտ է։ Մենամարտը թարգմանաբար նշանակում է fighting։ Այդ առիթով էլ Armenian fighting, arm fighting։ Եվ սա, ինչպես դուք գիտեք, երբ ասում են 1 կրակոցով կարող ես խփել 2 նապաստակ, այսինքն այստեղ նպատակը ոչ թե նա էր, որ պետք է առաջինը լիներ հայկական անվանում, այլ նպատակը կայանում է նրանում, երբ քո մարզիկը դուրս է գալիս մրցահարթակ, միջազգային մրցահարթակ, ռինգի հաղորդավարը նշում է արդեն իսկ անվանումը, ֆեդերացիայի անվանումը տալիս է նա, որ քո մարզիկը հայ է, հայկական է, հայկական մենամարտ է։ Չէ՞ թե արմի վրա է գալիս։ Արմ բառի վրա, այո։ Արսեն, օրինակ, երբ քեզ ասում են մարտեր առանց կանոնների, ինչ ես դու հասկանում։ Որ կարող են մենամարտել իրար հետ առանց որևիցե կանոնի, թե դա ինչ-որ թաքնված իմաստ ունի իր մեջ։ Հենց դա է, որ մարտեր առանց կանոնների թվում է, թե այնտեղ ամեն ինչ թույլատրելի է, իրար աչք հանել կամ չգիտեմ, Սկսում աչքը հանել, չէ՞։ Մենամարտել ինչպես կարող եք կամ ինչպես պատկերացնում եք։ Հայկ ջան, դուք նշեցիք, որ մենամարտը ինքնին ունի իր կանոնները, բայց այս մենամարտի ոճը ասում եք, որ առանց Շատ լավ, ուրեմն մեր հեռուստադիտողների համար ես ինքս բացատրեմ, չնայած մի քանի անգամ տարբեր հեռուստալիքներում արդեն իսկ կարելի ասել բոլորը արդեն գիտեն, բայց կարծում եմ կրկին անգամ եւս մեկ անգամ ես ներկայացնեմ։ Սա վերածնունդ ապրած ժամանակակից
գլադիատորական մենամարտերն են, այսպես ասեմ, կարճ։ Նախկինում մարզաձևը ծնունդ է ունեցել այն ժամանակ, երբ որ մեր թվարկությունից առաջ մեկը մեկի ձեռքից փորձել է որսը խլել, սկսել են մարտնչել տարբեր ճանապարհներով, կարելի ասել առանց կանոնների։ Հետո Հունաստանում թագավորների համար, արքաների համար ստեղծվել է մրցաշար, այսինքն դուք տեսել եք նույնիսկ ֆիլմերում այսպես եւ այսպես, երբ մահ եւ կյանք, երբ որոշում էր հանդիսատեսը։ Եվ որոշում էր հանդիսատեսը, այո։ Հունական, հունահռոմեական։ Այո, հունական, հունահռոմեական։ Եվ այդ ժամանակ էլ գլադիատորական մենամարտերն էր, որը հաճույք էր տալիս, կարելի ասել, բոլոր հանդիսատեսին, տիպողաբար մենամարտերն էր, այո։ Մարդ հանուն կյանքի ապրելու համար։ Այո։ Իսկ այսօր, քանի որ ինքը ավելի շատ հեղինակություն է վայելում, կարելի ասել այսօր նույնիսկ պրոֆեսիոնալ բռնցքամարտից առաջ է անցել իր վարկանիշով, ստեղծված են բոլոր կանոնները, որը մարդու կյանքին պետք է վտանգ չհասցնի։ Ինչու՞, որպեսզի մենք այդ միջոցով կորցնում ենք պրոֆեսիոնալ մարզիկներին եւ կորցնում ենք գումար աշխատելու հնարավորությունը։ Մարդու իրավունքներն են վերականգնվել արդեն։ Մարդու իրավունքները կարելի ասել վաղուց է վերականգնվել 1993 թվականին, երբ որ վերածնունդ ապրեց Միացյալ Նահանգներում UFC կազմակերպությունը ստեղծվեց, այնտեղ կարելի ասել մենամարտում էին առանց ձեռնոցների, առանց ատամնակապի։ Յուրաքանչյուր մարզիկ հանդես էր գալիս տվյալ մարզաձևը ներկայացնելով։ Արևելյան մարզաձևը կիմոնոյով, ըմբշամարտը տրիկոյով, տարբեր բռնցքամարտը իր շորտիկ մարզաշապով։ Այսինքն շեշտը դրվում էր պետության ոչ թե անհատի մարզիկի վրա։ Այդ ժամանակ այդքան կարևորություն չէր տրվում անձին, մարդուն։ Այո, եւ ստեղծվեց մի մեծ գումար, դրվեց մի մեծ գումար 3 տարի անընդմեջ եւ ով հաղթում էր այդ գումարը վերցնում էր իրեն։ Սկսեց հետաքրքրություն արդեն իսկ պատճառել բոլոր մարզասերներին եւ նաեւ սպորտով զբաղվող երիտասարդներին։ Տարբեր մարզաձևերից եկան, փորձեցին այդ գումարը վերցնեն։ Հետո տեսան, որ կորցնում են մարզիկները, ովքեր որ վնասվածք են ստանում, ովքեր գումարը կարողանում են գումարը վերցնում են, մեծ հեղինակություն են ձեռք բերում եւ պատրաստ են երկրորդ, երրորդ անգամ մենամարտել, ուղղակի առողջությունը չի ներում։ Հիմա փաստորեն մարդու կյանքին վնաս չհասցնող մարտեր գումարի խաթր, ինչպես ասում։ Այս շատ ճիշտ մեկնաբանեցիք, գումարի համար առանց կանոններ չկան, գումարի համար կանոններով մենամարտեր։ Այսպես կարող են մնում։ Հետ են վերցնում մարդու իրավունքները պաշտպանել։ Այո, այսպես ասեմ, կծել, ճանկրել, քաշել մազերից, հարվածել արգելվող շրջաներին արդեն չկա։ Արդեն կան համապատասխան ձեռնոցներ, համապատասխան հագուստ, եւ ժամանակ, եւ մրցավար, միջազգային մրցավարներ, կարելի ասել ուղիղ եթերը հեռարձակում է ամբողջ աշխարհում եւ յուրաքանչյուր մարդ դիտելու համար տալիս է լայվ դիտումի համար մոտ $80-90։ Պատկերացնում եք, մեկ մրցաշարը դիտում է 11 միլիոն մարդ։ Գումարի չափը պատկերացնում եք որքան շատ է։ Այո։ Իսկ հիմա ով է այսպես անողը։ Հիմա այսպես անող չկա։ Վերջնական արդյունքը կարող է լինել մահացու։ Մինչև այսօր ես ասեմ, որ շատ մարզաձևերում, նույնիսկ բռնցքամարտ, ֆուտբոլում եղել են մահեր, բայց ընդհանուր մենամարտերում մինչ այսօր մահ չի գրանցվել։ Ինչու՞։ Բացատրեմ ինչու։ Շատերն ասում են շատ կոպիտ մարզաձև է։ Ես իհարկե չեմ վիճում։ Իհարկե կոպիտ մարզաձև է։ Ընկած մարդուն գետնի վրա հարվածում են։ Այո, կոպիտ մարզաձև է, բայց մինչ մրցահարթակ դուրս գալը կազմակերպիչները հաշվի են առնում, որ երկու կողմերը պետք է լինեն հավասարաչափ ուժեր։ Բացի դրանից նրանք պետք է զննվեն բժշկական ստուգողությամբ ամենավերջին կետով, արյունից սկսած մոտավորապես մեկ մարզիկի ստուգումը Միացյալ Նահանգներում արժեքը $1000-1200 է, միայն ստուգումը։ Եվ շատ կազմակերպություններ, երբ որ մարզիկին տալիս էին պարգևատրում $1000 մեկ հաղթանակի համար, արդեն նրանք չեն կարողանում, նրանք դուրս են մնում արդեն իսկ։ Դուրս են մնացել ավելի ճիշտ, որովհետև նրանք պետք է $1200 տան ստուգվելու համար, հետո դրանից բացել մի քիչ ավել գումարել տային, արդեն ֆինանսականը չեն կարողանում բավարարել եւ դուրս են մնացել։ Մնացել են խոշոր կազմակերպությունները։ Մենք այսօր տարածաշրջանում կարող եմ բացահայտ ասել, որ փոքրիկ կազմակերպություն չենք, 1-2 մարզական ակումբով, մոտ 56 մարզական ակումբ ունենք Հայաստանի Հանրապետությունում, 2 մարզական ակումբ Միացյալ Նահանգներում, 4 մարզական ակումբ Ռուսաստանի Դաշնությունում, 1 մարզական ակումբ էլ Ստեփանակերտում։ Ինչ տարիքային խմբեր են հիմնականում։ 4 տարեկանից սկսած ունենք ընդունելություն, բոլոր տարիքային խմբերի համար ունենք, անկախ սեռից եւ տարիքից ընդունում ենք բոլորին եւ չափորոշիչներ չկան ընդունել։ Չկա չափորոշիչներ։ Այն մարդիկ, ովքեր ցանկանում են
մենամարտել սովորել, որը իրենց կյանքում պետք կլինի Անկախ նրանից թե երիտասարդությանը։ ուր կտանի, հա, այդ Ուր կգնա, Հայաստանից դուրս կգա, որ շրջապատում կհայտնվի։ Նախ եւ առաջ համար 1-ը դա մեր կողմից սպորտի մասսայականացման հարցն է եւ առողջ ապրելակերպի հարցն է։ Մենք մտածում ենք, որ այսօրվա Հայաստանի Հանրապետության կլինի նոր սերունդ, կլինի հին սերունդ, միանգամայն մեր գերական նպատակն է սպորտը մասսայական դարձնել Հայաստանի Հանրապետությունում։ Նույնիսկ եթե նա չդառնա աշխարհի Եվրոպայի չեմպիոն, նա կարող է առավոտյան վեր կենալ եւ զբաղվել ֆիզիկական պատրաստությամբ։ Ինքնապաշտպանության համար շատ կարևոր բան։ Այո, ինքնապաշտպանության համար։ Այո, օրինակ ձեզ, դուք էլ եթե ես պատմեմ մի քանի բան, դուք մեծ սիրով դուք կգաք մեզ Ես մոտ ուզում եմ, մարզումների։ որովհետև երբեմն ինքնապաշտպանվել։ Ես տեսնում եմ ձեր աշկերտից, որ դուք շատ ուզում եք, այո։ Կամ ուղղակի չինքնապաշտպանվել, այլ ուղղակի ինչ-որ մեկին Այ ես պատկերացնում եմ դաս տալ, այ ինչ-որ մեկին, այ եթե դուք մի քանի հարվածներ իմանաք, մի քանի պաշտպանության հնարքներ իմանաք, կարծում եմ տղաներին հանգիստ չեք տա։ Փաստորեն աղջիկների հայացքը բավարար չէ տղաներին սաստելու համար, այլ պետք է նաև ուժ Եվ դրանից գործադրել։ հետո Լիան արդեն միայնակ կվարի այս Ես կարող եմ ասել, ես կլինեմ ինչ-որ մի բժշկական կենտրոնում։ Այո, ես կարող եմ ասել, որ աղջիկների հայացքը բավարար է միայն խելացի տղամարդկանց համար, իսկ անխելք տղամարդկանց համար բավարար չէ։ Բռունցքը գործի դնել։ Բռունցքը պետք է գործի դնել։ Թույլ սեռասվածը պետք է վերացնել այդ Այո, հասկացությունը։ իսկ այս դեպքում արդեն տարիքային սահմանափակում չկա։ Ես կարող եմ սովորել։ Միանգամայն մեր դռները բաց են ձեզ համար, հենց այսօր էլ ունենք մարզումներ, կարող եք համենալ։ Ըստ ձեզ, քանի կարևոր շարժում պետք է սովորի աղջիկը ինքնապաշտպանվելու համար։ Ըստ ինձ, համար 1-ը պետք է չվախենա, համար 2-ը պետք է վախի հաղթահարումը, այո, համար 2-ը պետք է հավատա իր ուժերին, որ նա կարող է, եւ մշտապես մարզումների հաճախելն է։ Չեմ կարող ասել 1-2 հարվածով դուք կարող եք կամ 1-2 ինչ որ հնարք սովորելով դուք կարող եք պաշտպանվել, ոչ, ամենակարևորը որ դուք ունենաք ձեր ինքնավստահությունը, որ դուք կարող եք։ Եվ ասեմ, որ այս մարզաձևը նաև շատերին օգնում է կյանքում հաղթահարել մեծ դժվարություններ։ Այ օրինակ այսպես, պատկերացրեք միջազգային մի մրցաշար, որը տեղի ունենում Հայաստանից դուրս, եւ հայ մարզիկի ձեռքը բռնել է մի տղամարդ, որ ուզում է կոտրել։ Տղամարդը չի տալիս կոտրելու, չի հանձնվում, չի ցույց տալի պարտության ազդանշան, պայքարում է միջև վերջ, որպեսզի ձեռքը ազատի բռնվածքից։ Եվ ձեռքը բռնվածքից ազատում է, դառնում է հաղթող։ Կյանքի ընթացքում դուրս են գալիս մի մեծ խնդիրներ, ֆինանսական, ընտանեկան։ Եվ ինքը թույլ տղամարդ չի լինում, ինքը ասում է, օրինակ, ես ինչ ազգի ներկայացուցիչ իմ ձեռքը բռնել էր, ուզում էր կոտրեր, ես չհանձնվեցի, սա ինչ դժվարություն է, որ ես չհանձնվեմ, ես սա միջև վերջ պետք է գնամ։ Այսինքն սպորտը հաղթողի հոգեբանություն է դեռ։ Հաղթողի հոգեբանություն, մարդու ուժեղ կամքը, ուժեղ չհանձնվող կամքը, կամքի ուժը, այո, եւ հենց այդ անվանումով էլ կա մրցաշար, կամքի ուժ մրցաշար։ կամքի ուժ, նպատակասլացություն։ Այո, նպատակասլացություն, մշտապես դու պետք է հավատաս քո ուժերին։ Իսկ ձեր վարպետները, մարզիկները, որոնք դասավանդում են, որտեղ են նրանք պատրաստվում, վերապատրաստվում, մենք ունենք այդ դպրոցը։ Այո, հիմա ես ասեմ ձեզ, շատերն ասում են, ինչի շատ դպրոցներ չեք բացում։ Շատ դպրոցներ մենք չենք բացում, որովհետև մասնագետների կարիք ունենք մենք այսօր։ Մենք տարածքի խնդիր չունենք, դահլիճների խնդիր, մարզագույքի համալրման խնդիր չունենք։ Մեր խնդիրը մասնագետների խնդիր է։ Այստեղ գիտեք ինչ, շատ դժվար է եւ լինել մասնագետ, եւ լինել մանկավարժ եւ հոգեբան, որովհետև երբ որ դու աշխատում ես երեխայի հետ, դու պետք է երեխա լինես։ Երեխան մեծ դժվարությամբ մայրը բերում է մարզումների, սկսում է լացել։ 2-3 մարզումներ հետո չի ուզում տուն գնա, ուզում է մնա դահլիճում։ Դա գալիս է մարզիչից, մարզիչի որակավորումից։ Մենք մարզիչներին հիմնական մեր մարզիչները մեր նախկին մարզիկներն են, ովքեր տիրապետում են եւ ըմբշամարտային եւ հարվածային մարզաձևերին, եւ այսօր նաեւ մենք մարզիչներ ենք վերցրել բռնցքամարտից եւ նաեւ ըմբշամարտի մարզաձևերից, սովորեցրել ենք հակառակ մարզաձևեր սովորեցրել ենք եւ նրանց պատրաստել ենք եւ նաեւ ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտում յուրաքանչյուր տարի մեր մարզիչներն անցնում են սեմինարների, մեկշաբաթյա սեմինարների վերապատրաստումների, որոնք ովքեր լիցենզավորվում են, այնուհետեւ մեր կողմից նույնպես անցնում է սեմինար մարզումներ, մրցավարական սեմինարներ, մարզչական սեմինարներ եւ ընդգրկված է այսօր համալրված է մեր ֆեդերացիայում պատանեկան երիտասարդական մեծահասակների հավաքական կազմը։ Մենք ունենք լրատվական մեծ ծառայություն,
Այսինքն ֆեդերացիան ինչ է պետք ֆեդերացիա ունենալու եւ պահելու համար, մենք այդ ամենը ունենք եւ այսօր երկու հզոր կենտրոններում սահմանամերձ գոտում եւ նաեւ Երևան քաղաքում ստեղծում ենք մեծ ակադեմիա, շինարարության մեջ են գտնվում, որտեղ մենք տալու ենք հնարավորություն մեր մարզական ակումբների լավագույն մարզիկները, ովքեր պատրաստվելու են մրցաշարերի միջազգային մրցաշարերի արտերկրում, նրանք գալու են ակադեմիա, մեզ մոտ մարզվեն եւ եթե նրանք լայնամասշտաբ մեծ միջոցառումներ են պատրաստում, նրանք գնալու են Տաուշի մարզ, այնտեղ մենք ունենք մեծ մարզաբազա, ֆուտբոլային հրապարակներ, լողավազան, արդեն ամեն ինչ կառուցել ենք, հաջորդ տարվա ընթացքում կառուցել ենք շենքը, որտեղ նաև կմարզվեն մեր մարզիկները, կմնան հյուրանոցային համալիրը եւ նաև նույնպես այս Հայկ ջան, օրինակ, ներողություն, օրինակ ինչ զոհաբերությունների է գնում մարզիկը, երբ նա լիարժեք պատրաստակամ է տրվելու այս մարզաձևին եւ գնալու մինչեւ վերջ։ Չեք պատկերացնի ինչպիսի զոհաբերությունների են գնում։ Ահավոր շատ տանջալի զոհաբերությունների են գնում։ Ես կարող եմ ասել ընտանեկան, անձնական, անհատական։ Ընտանեկան, այ դուք նշեցիք, ընտանեկան, անձնական, նույնիսկ զրկվում են սննդակարգի տարբեր համով բաներից, որը իրանց հաճույք է պատճառում։ Եվ ապրելավոճը բոլորովին ապրելավոճը բոլորովին փոխվում է։ Նույնիսկ ընկերները գնում են պատտվելու, մանգալու, նրանք իրավունք չունեն երեկոյան 10-ից հետո պետք է։ Սա հոբի չէ, այլ ապրելակերպ։ Չէ, սա հոբի չի կարող լինել։ Հիմնական կարևոր զոհաբերությունները խնդրում եմ նշեք, որովհետև ես կարծում եմ շատ շատերին հետաքրքիր է, ովքեր գուցե ուզում են բռնել այդ ուղին եւ գալ այդ ճանապարհով։ Ես մի փոքր կարող եմ ընդդիմանալ այս հարցին, որովհետև արդեն իսկ շատ ժամանակ լավ այդ հարցին ես ինքս կանդրադառնամ իմ խոսքում։ Հիմա այսպես ասեմ, նախ պետք է լինես դիսցիպլինար։ Շատ, եթե դու ցանկանում ես դառնալ պրոֆեսիոնալ մարզիկ, դու չես կարող գիշերային ակումբներով պատտվել, երբ ուզել սնվել, երբ ուզել քնել, նման բան չպետք է լինի։ Ես միշտ օրինակ եմ տալիս իմ մարզիկներին, ասում եմ վերևում կա մի մարդ, Աստված կա, ով նայում է ձեզ, ով տեսնում է ինչպես եք դուք պատրաստվում մրցաշարի եւ ինչպես է պատրաստվում քո մրցակիցը։ Ով ձեզանից եղավ դիսցիպլինար, ով հավատաց իր ուժերին, նա կհաղթի։ Ով գնաց մարզումների, զրկվեց ամեն ինչից, այո, զրկվում են ընկերուհուց, զրկվում են ընտանիքի անդամներից, նույնիսկ մրցաշարերի ժամանակ, ասեմ, հեղինակավոր լավագույն մարզիկները վարձով բնակարան են վերցնում, որպեսզի երեխայի ձենը իրանց չխանգարի, պատրաստում են մրցաշարի 2 ամիս, գնում են մենամարտը, հաղթում են եւ վերադառնում են իրենց ընտանիք։ Շատ վերադառնալուց որքան ժամանակ ունեն վայելելու ազատությունը։ Վերադառնալուց սովորաբար պրոֆեսիոնալ մարզիկները, եթե չունեն վնասվածքներ, նրանք տարվա կտրվածքով մենամարտում են 4-ից 6 անգամ։ Այսինքն 2-3 ամիսը մեկ։ Նրանց պատրաստվելու համար մինիմալ հարկավոր է մոտ 1.5-2 ամիս պարտադիր, նրանք պետք է պատրաստվեն այդ մրցաշարին, որպեսզի կարողանալ մեծ գումարներ վաստակեն։ Գիտեք ինչ, գալիս է մի դիրք, որտեղ որ պարտադիր պետք է վաստակես գումար եւ ներս դնում քո ամեն բոլոր ուժը, քո ընկերների հնարավորությունը, քո հեղինակությունը, քո ամեն ինչը, մարզչի կարողությունները, քո ֆեդերացիայի հնարավորությունները եւ ինչպես երգիչ-երգչուհիներն են ցանկանում երգի ասպարեզում դառնալ ճանաչված, այնպես էլ մարզասերները, մարզիկները, նրանց նույնպես պետք է մենեջեր, նրանց նույնպես պետք է պրոմոշն, ինչպես իրենց հրող, իրենց մարզող, առաջ տանող մարդիկ, այո, լրատվական մեծ դաշտ, մենեջերներ։ Իսկ որ փուլից կամ որ տարիքից հետո կարող է հանգիստ արդեն ձևավորել իր անձնական կյանքը։ Իր անձնական կյանքը կարող է ձևավորել սկզբից սկսած։ Մենք չենք խանգարում երբեք, մենք տալիս ենք հնարավորություն։ Մենք ասեմ այսպես, 4 տարեկանից սկսած ունենք ընդունելություն։ Երեխային տալիս ենք սիստեմատիկ մարզումներ, տարբեր մարզաձևերից։ Հիմնականում այն մարզաձևերը, որոնք որ մարդու կյանքին վտանգ են հասցնում եւ նրա աճին խանգարում են, այդ մարզաձևերը մենք հանում ենք։ Օրինակ բոքսը, հարվածային մարզաձևերը, որոնք նաև տարիքայինի հետ գուցե կապված։ Այո, տարիքայինի հետ կապված, այո։ Մոտավորապես 12-13 տարեկանից սկսած նոր մենք սկսում ենք ուսուցանել մարզիկների մոտ հարվածային մարզաձևը։ Մինչ այդ նրանք մարզվում են մարմնամարզությամբ եւ ըմշամարտային մարզաձևերով։ Ինչպես ես հասկացա, արդեն մարտեր առանց կանոնների մարզաձևը իր մեջ ներառում է բոլոր մարզաձևերը։ Այո, մարտեր առանց կանոնների մարզաձևը, այո, մարտեր առանց կանոնների մարզաձևը այսօր չի թույլատրում, գրեթե կարելի ասել 10 տարի ավել է, որ չի թույլատրում անվանել մարտեր առանց կանոնների, քանի որ կան կանոններ։ Կոչվում է ընդհանուր մենամարտեր։ Ռուսերեն ասված смешанное единоборство, անգլերեն ասված mixed martial arts։ Արդեն կանոններով են ամբողջությամբ։ Այնուհետև երեխաները, երբ որ սկսում են արդեն ինչպես ասում են, պարտավոր են մեծանալ, մեծանում են, այդ ընթացքում էլ
այդ ընթացքում էլ նրանք մասնակցում են մեր կողմից սիրողական մրցաշարերի, մենք արդեն իսկ ցուցաբերում ենք լավագույն մարզիկներին, հայտնաբերում ենք նրանց։ Տալիս ենք նրանց հնարավորություններ, տեսնում ենք նրանց կարողությունները, սկսում ենք նրանց ծնողների հետ ավելի շատ սերտ համագործակցել, որպեսզի վաղը չկորցնենք այդ երեխայի, այո, կարողանանք, որովհետև դա իրոք վտանգ է մտածելակերպի առումով։ Այո, եւ այդ ամենից հետո լինում են մի շարք մրցաշարեր, նախ Հայաստանի Հանրապետությունում մենք կազմակերպում ենք բավականին շատ միջոցառումներ, այնուհետև արտերկրում լավագույններին տանում ենք արտերկիր։ Երբ որ նրանք գնում են արտերկիր, հիմնական մեր խնդիրը, այսինքն ոչ թե մեր կազմակերպության խնդիրը, ես իմիջիայլոց ասեմ, ոչ միայն նաեւ մեր ազգի խնդիրը, դա համատարած, երբ որ ես սկսել եմ շփվել մի շարք երկրների մարզիկների հետ, հասկացել եմ, որ այն ինչ բնորոշ է մեր ազգին, նաև շատ այդ հոգեբանությունը նաև տարածված է ամբողջ աշխարհում բոլոր ազգերի միջև։ Գիտեք ոնց հանձինս մի քանի երկրներ, օրինակ Դաղստանի եւ Չեչնիայի, ավելի շատ համեստություն եմ ես նրանց մեջ տեսնում, ավելի շատ ամրապնդում եմ տեսնում ակումբների։ Չգիտեմ, երևի ազգությամբ քիչ են ցանկանում են ամրապնդվել։ Նաև մարզիկների մեջ կա այդ համեստությունը եւ զսպվածությունը, կարծում եմ դա նաև հոգեբանական մոտեցում է, երբ մարզիկներից են դա ստանում։ Շատ սպորտաձևերում կամ մշակույթի արվեստի ոլորտում երեխաները գալիս, հաճախում են, հասնում են ինչ-որ տարիքի եւ ուղղակի թողնում հեռանում են։ Այ մենք խոսում ենք մտածելակերպից, որ կան նաև նմանություններ տարբեր երկրների հետ, ինչպես Հայաստանում է։ Ինչպես եք դուք կարողանում ձեր երեխային պահել միջև վերջ։ Շատ հետաքրքիր հարց տվեցիք, որի շուրջ ես ինքս նույնպես ցանկանում եի խոսել։ Այ օրինակ տեսեք, Հայաստանի Հանրապետության բոլոր, քանի որ ես նախկինում եղել եմ սպորտի նախարարի խորհրդական, իրապետում եմ սպորտի ոլորտին 5 մատից պես եւ ճանաչում եմ բոլորին, գիտեմ բոլոր Հայաստանի Հանրապետության եւ Արցախի բոլոր մարզադպրոցները։ Գիտեմ, որ մարզադպրոցում ինչ են մարզում եւ բոլոր արդյունքները տեղեկացված են։ Նախ եւ առաջ ասեմ, որ Հայաստանի Հանրապետության բոլոր մարզադպրոցները դրանք մանկապատանեկան մարզադպրոցներ են, այսինքն թույլատրում են միջև չափահաս դառնալը։ Երեխան կարող է այցելել այնտեղ միջև չափահաս լինելը։ Այսօր չկա այն դաշտը, որ այդ երիտասարդը, ով գնում է իր պարտադիր զինվորական ճանապարհը վերջացնելուց հետո գա եւ կրկին մարզվի։ Այո, ճանաչում են նրան, թողում են, բայց պետականորեն դա անթույլատրելի է։ Պետք է լինի եւս մեկ մարզական ակումբ, այսինքն պետք է լինի հասարակական ինչ-որ մի կազմակերպություն, Սևան մարզական ակումբի նման ինչ-որ մի մարզական ակումբ, ով նաեւ կունենա հաստիկներ 18 բարձր տարիք ունեցող մարզիկներին ներգրավել եւ տալ հնարավորություն նաեւ վետերաններին մարզումներ իրականացնել պետական մարզադպրոցներում։ Դա կլինի իմշամարտ, ձյուդո, բռնցքամարտ, ծանրամարտ տարբեր, որովհետեւ մարզիկներ կան, ովքեր ցանկանում են ծառայությունից անմիջապես հետո վերադառնալ սպորտ, բայց ըստ օրենքի, Հայաստանի Հանրապետության օրենքի, բոլոր մանկապատանեկան մարզադպրոցներում հաստիկ չկա, որպեսզի նրանք ընդունվեն։ Այո, կա սպորտային ընկերություն, նրանք ազատ մարզվում են, թողնում են մարզիչները, չեն կարող չթողնել, որովհետև միաժամանակ երկար տարիներ նրանք միասին միջոցառումների են մասնակցել, ընկերասիրություն են ձեռք բերել, բայց այսօր պետք է օրենքի դաշտը պետք է համապատասխանի եւ պետք է շատ միջոցառումներ կազմակերպել Հայաստանի Հանրապետությունում, որի շնորհիվ զարգանում է туриզմը Հայաստանում։ Եթե միջոցառումներ եք կազմակերպում, ես սա ասում եմ այն մարդկանց համար, ովքեր մրցույթներ կարող եք հենց Հայաստանում միանշանակ կարող եք կազմակերպել, բացի դրանից, ես ասեմ, որ այսօր շատ մարդիկ, ովքեր սպորտի ոլորտի ղեկավարներ են նույնիսկ կամ գիտության կրթության նախարարությունում են, ովքեր տեղեկացված չեն սպորտը ինքը իրենից ինչ է ներկայացնում։ Միայն մտածում են, այո, կարող են մարզվել մի մարզչի մոտ, գնալ օլիմպիական խաղեր, չեմպիոն դառնալ, ապրեն մեր մարզիկները։ Ոչ, այդքանը չի։ Այստեղ կա լայն հասկացողություն, ֆիզիկական պատրաստության դերը Հայաստանի Հանրապետությունում մասսայական պետք է դարձնել։ Բակային ճամբարներից սկսած ամառային օրերին պետք է բակային ճամբարներ իրականացնել, երեխաներին հանել բացօթյա մարզումների։ Ասում եք պետք է, իսկ ինչու չի արվում։ Ես չեմ կարող ասել ինչու չի արվում։ Գուցե ֆինանսական ծրագիրը ներկայացել է եւ մերժվել է նկատի ունի։ Այո, երբ ես ինքս աշխատում էի, մենք այդ ամենը կազմակերպում էինք, Հյուսիսային պողոտայում կազմակերպում էինք, յուրաքանչյուր շաբաթ կիրակի կազմակերպում էինք բաց դաշտ 4 մարզաձևից 5 ֆեդերացիայից։ Յուրաքանչյուր ֆեդերացիա գալիս էր իր մարզական գույքով, տրվում էր 2 ժամ ժամանակ, բուկլետներ էին բաժանում հանդիսատեսին, ովքեր ցանկանում էին, երեխան փողոցով անցնում է, չգիտի որ մարզաձևով մարզվի, այ տեսնում է բասկետբոլ, ես պապա ուզում եմ գնամ բասկետբոլի, խնդրում եմ ինձ տարեք։ Մոտենում են ցուցադրող մարզչին, ասում են մեր երեխան ուզում է գա ձեզ մոտ, որտեղ եք մարզում։ Այսօր չկա այդ ամենը։ Չկա։
Բուն պատճառը եղել է, այո, կորոնավիրուսը, պատերազմը, բայց կարելի է սկսել արթնացնել այս ամենը։ Կարելի է սկսել, այ օրինակ Հրազդանի կիրճում դուք լավ տեղեկացված եք Բիձեքի գյուղ հատվածում, որտեղ Երևանի քաղաքապետարանը բերել էր մարզասարքեր էր դրել, կարելի է վերևի հատվածում մեծ դաշտ կառուցել, հողը հանել եւ ամառային մեծ հրապարակ կառուցել, հասանելի բոլորի համար։ Այո, հասանելի այդ բոլորի համար։ Մինչ այսօր ոչ մի մարզասեր սրա մասին չի խոսել։ Ես ցանկանում եմ բարձրաձայնել Երևանի քաղաքապետարանին, սպորտի բաժնին, սպորտի ղեկավարությանը, որ այնտեղ մարզվող մարզիկը Հայաստանի Հանրապետության բոլոր մարզաձևերից, նույնիսկ քաղաքականի մարզիկները մարզվում են Հրազդանի կիրճում, յուրաքանչյուր շաբաթ կիրակի։ Ընկնում են մեքենաների, ավտոների տակ։ Շատ երիտասարդներ, ովքեր մեքենայով անցնում են, տեսնում են, որ փողոցի ձախ եւ աջ հատվածում տղաները մարզում են։ Միայն կանաչ հատվածն է այսօր, որտեղ կա սառը ջուր, որտեղ կա բաց տարածք, մաքուր օդ, որտեղ տղաները մարզում են։ Վերևի հատվածում կա ազատ գոտի, կարող եք կառուցել մի փոքրիկ ներդրում անել, ես նույնպես ներդրում կանեմ, որպեսզի այդ գոտում կառուցվի բաց դաշտ եւ Նկատի ունեք Հայաստանում չկա բաց դաշտ պայմաններ, որտեղ մարզիկները կարող են իրենց դասերից զատ Հայաստանում մարզվել։ գիտեք ինչ, Հայաստանում շատ բան չկա։ Հայաստանում ունենք ուժեղ տղաներ, ուժեղ մարզիչներ, հզոր մարզչական խումբ, հզոր, անկրկնելի։ Մենք չունենք այսօր ծանրամարտի համար նախատեսված միջոցառումների դահլիճ։ Չկա։ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամալիրում, երբ որ մի տարի անցկացվեց միջոցառում, ամբողջ Սարցայ դաշտը ջարդվեց։ Ծանրաձողը գետին գցելով Սարցե դաշտը ջարդվեց։ Չկա համապատասխան։ Մարզաձևը առաջ տանելու համար, եթե մենք ցանկանում ենք, մենք իրոք ուժեղ ազգ ենք։ Ես համեմատում եմ շատ երկրների հետ։ Մեր առնականությունը եւ մեր կամքի ուժը շատ բարձր է։ Մանավանդ սպորտի առումով այո, եւ այսօր մեծ ներդրումներ է կատարում սպորտի համար, պետք են մարզադահլիճներ, մարզահրապարակներ, որտեղ պետք են հաճախակի անցկացվել միջոցառումներ, հաճախակի յուրաքանչյուր մարզաձևից գոնե ամիսը մեկ անգամ պետք է լինի սիրողական մրցաշարեր, միջազգային մրցաշարեր։ Բազմաթիվ ֆեդերացիայի նախագահների հետ զրուցելով ես հասկանում եմ, որ նրանք ասում են Եվրոպայի առաջնության հրավերք են ստացել, որը պետք է անցկացվի Հայաստանում։ Չկա մարզադահլիճ։ Ունենք Կարեն Դեմիրճյանի անվան միայն մարզահամալիր, որը գումարով շատ թանկ է, անհասանելի է մեր հասարակության համար եւ արդեն դուրս է գալիս։ Դուք բարձրաձայնում եք խնդիրներ, որոնք իհարկե պետք է բարձրաձայնվեն եւ գտնենք այն արմատները, որոնք կարողանանք գիտեք ինչ, այսօրվա ճիշտն ասած իմ այստեղի այցի նպատակը այդքան չի կայանում նրանում, որ ես ներկայացնեմ այն, ինչ որ ես անում եմ։ Ես մարզաձևից, սպորտից հասկանալով ես կարող եմ բարձրաձայնել խնդիրները։ Սահմանամերձ գոտիներում պետք է ֆիզիկական կուլտուրան դառնա համար 1 խնդիրը։ Շատ գյուղերում չի անցկացվում ֆիզիկական կուլտուրայի դասընթացներ։ Ինչու չի անցկացվում։ Ոչ թե չկա մարզադահլիճ, մարզիչներ կամ դասատուներ։ Չկան պայմաններ, հատակը կոտրված է։ Հատակը կոտրված է։ Այ ուշադրություն դարձրեք Տավուշի մարզի մի շարք գյուղերին, սահմանային գյուղերին։ Եվ գնացեք հետևեք ֆիզկուլտուրայի առարկա կա թե ոչ։ Մարզադահլիճում այսօր մենք ցանկանում ենք, ասում են գյուղերից ինչ են երիտասարդությունը փախնում գալիս Երևան։ Ինչի։ Կոնկրետ ես խոսեմ սպորտից։ Պետք է գյուղերում ստեղծվեն ակումբներ, երեխան պետք է մարզվի սպորտով, ոչ թե մեկ մարզաձև, մի քանի մարզաձևեր։ Նույնիսկ մշակույթի մի քանի ձևեր, պարի, տարբեր, երգի տարբեր ձևեր, որ երեխան չփոխցի Հայաստան գալ, այլ Երևան գալ, այլ փորձի ինձ իր գյուղում սովորել եւ դառնալ արդեն պրոֆեսիոնալ։ Հասկանալով եւս մեկ շատ հետաքրքիր եւ կարեւոր հարց, թե ինչպիսին պետք է լինի սնունդը մարզիկի։ Մարզիկի սնունդը պետք է լինի շատ չափավոր եւ դիետիկ, պարտադիր, որը իր մեջ ներառում է բավականին մեծ վիտամինների քանակ, որտեղ մարզիկը պետք է օգտագործի համաչափ սնունդ եւ ունենա մի քանի անգամ կալորիականությամբ հարուստ էներգիա պատճառը իրեն, որպեսզի կարողանա նա մենամարտի ժամանակ, միջոցառումների ժամանակ առաջ անցնել իր մրցակցից։ Ինչը չի կարելի օգտագործել սննդակարգում։ Համար 1 ալկոհոլ, յուղային հատկություններ չեն թույլատրում։ Ալկոհոլը, որ բացառապես մարզասերներին եւ չի թույլատրվում։ Ալկոհոլը պետք է այս դեպքում, եթե մարզիկները երբևէ ունենում են առիթ կամ հնարավորություն օգտագործելու ալկոհոլ, քանի որ նրանց օրգանիզմը սովոր ու պատրաստ չի, նրանք շուտ են արբում։ Ես ասեմ, որ մարզիկներից շատերը լիտրերով եւ տոննաներով խմում են եւ չեն հարբում, որովհետեւ նրանք օրգանիզմը սովոր չի, այսինքն խմում են անծանոթ բան է դառնում նրանց համար։ Իսկ ինձ թվում էր, որ քանի որ նրանք շատ առողջ օրգանիզմ ունեն եւ չեն օգտագործում հաճախակի ալկոհոլ, կարող է շուտ ազդել նրանց։ Որովհետեւ արյան մեջ ինչքան ալկոհոլային տոկոսը
քիչ է, այնքան մարդ ավելի շուտ պիտի ընդունի այդ հարբելու զգացողությունը։ Ես դա էլ նկատի ունեի։ Հաջորդը նշեցիք յուղային հատկությունները չպետք է լինեն, պետք է օրինակ ինչը չի կարելի օգտագործել։ Հենց օրինակ յուղը չպետք է ուտի։ Յուղ պետք է միայն բուսական ձետ պետք է օգտագործի։ Միս պետք է օգտագործի, ոչ, միս, որ յուղ է պարունակում, ոչ, պետք է օգտագործի այնպիսի միս, որի կալորիականությունը ավելի հարուստ է։ Այ օրինակ կրծքամսի Կրծքամիս եւ տավարի միս, հա? Կրծքամիս եւ տավարի միս, ավելի ճիշտ կատնամթերք, կարակ, կաթ։ Ուսումնամարզական հավաքների ժամանակ այդ ամենը տրվում է ըստ մարզաձևերի։ Օրինակ ծանրամարտիկները սնվում են տարբեր կալորիականությամբ, ըմբիշները տարբեր կալորիականությամբ։ Ինչևէ fast food-ը, արագ սնունդը բացառապես մաքրված է, fast food չի թույլատրվում, fast food-ը ընդհակառակը չպետք է օգտագործել, իսկ բուսական սնունդ, որը արգելված է։ Ոչ, բուսական սնունդ ես չեմ ճանաչում այդպեսի, որը արգելված է։ Եվ ասեմ, որ շատերը այսօր սնվեն 3-4 անգամ։ 3-ից 4 անգամ։ Այո, ասեմ այսպես, որ վերջերս իմ ընկերս, ով բնակվում է Գերմանիայում, Լևոն Հարդը, իր թիմը, այսինքն իր բռնցքամարտի, պրոֆեսիոնալ բռնցքամարտի թիմը, ով նաև գերմանական ֆուտբոլային ակումբի լավագույն թիմն է, ով նաև մենեջերություն է անում Լևոն Հարդին, պատասխանեց, որ հրաժարվել են ամբողջությամբ ֆուտբոլային ակումբը եւ բռնցքամարտի թիմը մսից։ Պատասխանեց ինչպես կարող ես միս ուտել, միս չուտել եւ մարզվել, ասեցին, որ մսի մեջ կան այն կալորիականությունները, որը վտանգավոր է մարդու կյանքի համար եւ հիմա անցել են բուսականին, ամբողջությամբ բուսական տարբեր տեսակի բույսերից սնունդներ են պատրաստվում եւ ավելի շատ մեծ էներգիա է տալիս եւ ավելի շատ լավ է զգում, ավելի շատ արագ է գործում, չի հոգնում։ Չեք կարծում, որ դա հոգեբանական միֆ է։ Չէ, չեմ կարծում։ Ընդունում եք այդ փաստը, որ միսը վտանգավոր է, վնասակար է։ Չեմ ասում այդքան շատ։ Ցանկալի չի օգտագործել։ Կարծեմ լոբին է, որ կարող է փոխարինել լոբին, այո, լոբին եւ միսը ունեն նույն կալորիականություն։ Բայց չէ՞ որ դա դարերից եկած կենթանական գործընթաց է, որ մարդիկ օգտագործում են միսը։ Այո, բայց հիմա շատ էր։ Այո, օրինակ տեսեք, մինչ այս վերջերս մենք գիտենք սովետական միությունից մինչ այսօր գիտենք, որ մարզիկները քաշ են, չէ՞ գցում, դուք երևի տեղեկացված եք, որ քաշ են կարգում հանդես գան։ 10 կիլո, 20 կիլոգրամ քաշ են գցում։ Այո, օրինակ մենք առաջ ինչպես էին քաշ գցում, չենք ուտում, չենք խմում, որպեսզի քաշ իջնենք։ Իսկ հիմա այդպես չէ։ Պետք է հաճախակի։ Այո, իսկ հիմա այդպես չէ, իսկ հիմա ջրով են քաշ գցում։ Երբ մարզումների ժամանակ մարշին մենք սովետական միության տարիներին մարշին ասում էինք մարզումների ժամանակ կարող ենք ջուր օգտագործել, ասում էր ոչ, կգնաք տուն 30-40 րոպե կանցնի նոր ջուր կխմեք։ Իսկ հիմա մարզումների ընթացքում ջուր ենք խմում։ Որովհետև օրգանիզմը ջրազրկվում է։ Այո, ջրազրկվում է։ Այն ժամանակ տեսեք, ասում են չի թույլատրվում, հիմա թույլատրվում է։ Իսկ հիմա արդեն ավելի շատ պետք է ջուր խմես։ Ջուր են խմում 8 լիտր մոտավորապես, քաշ գցելու համար։ Ֆիքսված քանակ, որ այսքան ջուր պետք է օգտագործվի, թե չէ ջրազրկվում է, չորանում է շրթունքները, ձեռքերը, մաշկը։ Այո, եւ չորանում են հյուսվածքները եւ ամբողջությամբ եւ վնասում է մկանների աշխատանքի խանգարում է։ Ամեն դեպքում դա ինչպես հասկանում դուք նաեւ երևի թե բժշկական կրթություն ունեք։ Չէ, չունեմ բժշկական կրթություն, պարզապես ես 7 տարի չեմ կարող ասել, հա, մարզվում եմ, չեմ կարող ասել սպորտաձև հատուկ, բայց մարզվում եմ եւ այո, իմ մարզման ընթացքում, մարզումների ընթացքում եւ առհասարակ առօրյայում շատ եմ օգտագործում ջուր եւ նկատել եմ, երբ մոռանում եմ օգտագործել ջուրը, ձեր ասած խնդիրները ինձ մոտ առաջանում են։ Եվ նաեւ գլխացավ կարող է։ Այո, ջուրը շատ կարեւոր է։ Առավոտյան երբ արթնանում ես, 1 բաժակ պետք է խմես վերականգնելու համար, երկրորդ բաժակը պետք է խմես ուղեղի արագ աշխատանքի համար։ Բայց էլի կախված մարզաձևերից, որովհետև այն մարզաձևերը, որոնք քրտնարտադրություն չեն ենթադրում իրենցից, օրինակ որոնք։ Լողը, օրինակ։ Լողի ժամանակ խորհուրդ չի տրվում ջրի չես կարող քրտնել, երբ ինձ ասեցիք, ես մի պետական կարելի խմել եւ մտնել լողավազան։ Այո, դա նկատի ունեմ։ Յուրաքանչյուր մարզաձև ունի իր բնորոշ հատկությունները։ Այ հետաքրքիր է, դուք հիմա որպես նախագահ իհարկե, դուք նույնպես պահում եք այդ սննդակարգի կանոնները։ Ես ճիշտն ասեմ զբաղվում էի։ Հիմա չարաշահում եմ, ինչու, որովհետև ունեմ տարբեր երկրներից հյուրեր, ովքեր գալիս են Հայաստան, նրանց պետք է հյուրասիրել, նրանց պետք է ցույց տալ հայկական կերակուրների տեսակները, պետք է ավելի շատ անել այնպես, որպեսզի նրանք կապվեն Հայաստանի հետ, Հայաստանի երկրի հետ։ Այսինքն ձեզ կարելի է զարմացնել եւ հյուրասիրել հետաքրքիր ուտեստներով եւ իհարկե Ես գիտեմ Հայաստանի եւ կարելի ասել աշխարհի բոլոր ամենահարուստ եւ ամենաբարի սնունդները, որը կյանքին վտանգ են հասցնում եւ որը կյանքին վտանգ չեն հասցնում։ Եվ որոնք նաեւ հաճելի
հաճելի Եվ օգտագործել։ որոնք հաճելի Հայկ ջան, օգտագործել։ օրինակ մենք մեր հաղորդման մեջ ունենք հետաքրքիր բլոգ, որտեղ մեր սիրելի ֆուտբոլոգեր Լիլի Բագրատունին առաջարկում է խոհանոցային հետաքրքիր բաղադրատոմսեր եւ կիսվում է խոհանոցային գաղտնիքներով։ Կարծում եմ դուք էլ որ դիտեք այս բաժինը, այս բլոգը, հնարավոր է դուք էլ ընտրեք ձեզ համար նախընտրելի բաղադրատոմս, պատրաստեք կամ խնդրեք տանը պատրաստեն եւ փորձեք։ Ես ինքս խոստանում եմ, որ ես իմ ձեռքերով կպատրաստեմ։ Ասեմ, որ իմ մոտ Դուք շատ լավ խոհանոցում ստացվում է։ լավ եք փաստորեն։ Շատ լավ եմ։ Իմ ձեռքերի պատրաստած ձուկը, Կարծում եմ հենց հիմա մենք բոլորս միասին կարող ենք դիտել ֆուտբոլոգեր Լիլի Բագրատունու խոհանոցային գաղտնիքները եւ բաղադրատոմսը, ինչպես դուք նշեցիք, ֆիքսենք, գրի առնենք այդ բաղադրատոմսը եւ պատրաստենք։ Օրդ բարի սիրելի հեռուստադիտող, դու Լիլի Բագրատունու խոհանոցում ես։ Այսօր ձեզ առաջարկելու եմ պատրաստել շատ յուրահատուկ եւ հագեցնող աղցան եւ այն մատուցել հետաքրքիր տարբերակով։ Վերցնում ենք միջին չափի լոլիկներ, լավ լվանում ենք, հեռացնում ենք գլխիկները։ Այնուհետև գդալով հանում ենք ամբողջ միջուկը։ Միջուկը մեզ պետք չի գալու, այն կարող եք օգտագործել մեկ այլ ուտեստի մեջ։ Օրինակ լոլիկով ձվածեղի։ Լոլիկները պատրաստ են, նրանք մեզ որպես կաղապար են ծառայելու։ Հիմա անցնենք մյուս բաղադրիչներին։ Մանր կտրատենք վարունգը, անկորի ձիթապտուղը եւ լոռի պանիրը։ Բոլոր բաղադրիչները խառնենք իրար, ավելացնենք մանր կտրատված կանաչիներ, ռեհան եւ համեմ։ Ավելացնենք նաեւ պահածոյացված եգիպտացորեն, համեմի աղացած սերմ, աղ ըստ ճաշակի եւ աղացած սև պղպեղ։ Ամենը իրար խառնենք եւ աղցանը ամբողջացնենք մայոնեզով։ Լավ խառնելուց հետո լցոնենք մեր պատրաստի լոլիկները։ Որպեսզի լոլիկները ձեզ ենթարկվեն եւ չգլորվեն, ներքևի մասից մի փոքր կտրեք։ Աղցանը պատրաստ է, մնում է այն ձևավորել սամիթի տերևներով եւ մատուցել։ Համաձայնեք, որ ցանկացած տոնական սեղանի զարդը կդառնա։ Դե ինչ, իսկ դուք օգտվեք մեր բաղադրատոմսերից, մնացեք մեզ հետ, հաջորդ տեսանյութը չի ուշանա։ Սիրով, Լիլի Բագրատունի։ Շնորհակալություն Լիլի Բագրատունուն հետաքրքիր բաղադրատոմս ներկայացնելու համար։ Ես կարծում եմ, որ օգտակար էր բավականին եւ դուք ես քիչ առաջ մտածեցի, որ մենք պետք է տեղափոխվենք Լիլի Բագրատունու մոտ, խոհանոց, այո, եւ ես ինքս պետք է ձուկ պատրաստեմ, այո։ Այո, Լիլի Բագրատունուն էլ կհրավիրենք եւ կհամտեսենք ձեր ձեռքերով պատրաստած ձուկը։ Հայկ ջան, եթե անդրադառնանք ապագա պլաններին, ինչ է սպասվում, ինչ պլաններ կան։ Ապագա պլաններին այսօրվա դրությամբ մենք յուրաքանչյուր ամիս կազմակերպում ենք միջազգային մրցաշար, հիմնականում հրավիրում ենք կորոնավիրուսի պատճառով չեն կարողանում շատ երկրների համար փակ է Հայաստանը։ Հիմնականում հրավիրում ենք Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկների հուշագիր ստորագրեցինք վերջերս Իրանի սպորտի կազմակերպության հետ միասին, որ երկու երկրներում հաճախակի պետք է անցկացնենք միջոցառումներ եւ երկու երկրներում սպորտի զարգացումը եւ ընդհանուր մենամարտերի մասսայականությունը պետք է դարձնենք առօրյա պլան։ Այդ բանից հետո մենք հիմա պլանները հետևյալն են։ Մենք ցանկանում ենք եւս հունվար ամսից հետո պլանավորել անցկացնել բավականին հեղինակային մրցաշարեր յուրաքանչյուր ամիս, որը կոչվելու է UFS Ultimate Fighting Sensation անվանումով։ Մենք ունենք 4 վարկանիշային կազմակերպություն, Armefs-ի կազմակերպություն, AFAEPS-ի կազմակերպություն եւ Artsakh-ի կազմակերպությունը, որոնց շնորհիվ մենք կազմակերպում ենք պրոֆեսիոնալ հանդիպումներ։ Մենք ցանկանում ենք դուրս գալ միջազգային արենա, մեր ուղիղ եթերը հեռարձակել ամբողջ աշխարհով, քանզի այսօր բավականին շատ մեծ դիտողականություն ունի մեր YouTube-յան ալիքը,
եւ հետագայում մարզիկները դրանից նույնպես կվարձատրվեն, որովհետեւ նրանց ցուցադրած մենամարտերի արդյունքներից նրանք կարող են նույնպես մեծ գումարներ վաստակել։ Մտածում ենք մարզիկների համար, մարզիչների համար, որպեսզի նրանք վարձատրվեն շատ եւ Հայաստանից չհեռանան հանուն ապագայի ստեղծման եւ հանուն մեր ապագայի կազմակերպության մենք ունենք եւս մի կազմակերպություն, ով նաեւ մեզ աջակցում է, օգնում է այս հարցում վերջերս մեր, ասեմ ձեզ, հասարակական այդպեսի կազմակերպություն չկա, երիտասարդ տղաներ են, ովքեր Հայաստանը շատ սիրում են, Հայաստանին շատ ամուր կպած են եւ չեն ցանկանում, որպեսի տարածքներ հանձնեն, այլ տարածքները պետք է մեծանան, այսպես են նրանք մտածում եւ գործում են եւ յուրաքանչյուր մարզական ակումբի մարզիչներին իրենք աջակցում են։ Այսօր պլանը տված է, որ մենք պետք է ունենանք 300 մարզական ակումբ, Armed Fighting Ֆեդերացիայի 300 մարզական ակումբ։ Ես նաև նրանց նույնպես շնորհակալություն եմ հայտնում, որոնք ովքեր ունեն այդ հայի հոգեբանությունը եւ ուժեղ հայ են կոչվում։ Եվ կցանկանամ վերջում իհարկե ասեք, թե ո՞րն է այն կարգախոսը, որով որ ոգեշնչում եք ձեր մարզիկներին, որ չհանձնվեն։ Մենք ունենք 3 հիմն։ Իմիջայլոց մեր հիմներից մեկը գրել է Ջիվան Գասպարյանը։ Ես այդ օրը չեմ մոռանա, երբ գիշերը առավոտյան ժամը 6-ին Արմենոյից նախագծի Էդգարը ինձ ասեց շուտ արի պապին էստեղ է։ Ես գնացի վարպետին տեսա եւ խնդրեցի, որ դուք անպայման իմ հիմնի մեջ լինի։ Ասեց շատ լավ, թորնիկ, իսկ ասեմ կնվագի, ասի չեմ ուզում եմ դուք նվագեք, հա։ Եվ ես ժամը 11-ին մեկնում էի Ռուսաստանի Դաշնություն, աշխարհի առաջնության։ Այնքան արագ այդ երաժշտությունը սարքեցին, ստեղծեցին, վերջերս էլ մինչ իր մահը ես հանդիպեցի իրեն եւ ուրախացա, որ մենք հաղթել ենք բազմիցս անգամ այդ երաժշտությունների ներքո մենք հաղթել ենք։ Հիմնը դա ինձ համար շատ կարեւոր բան է։ Իսկ մեր կարգախոսը այսպես է. մենք ուժեղ ենք միասին։ Եվ մեր ուժը մեր միասնությունն է։ Մեր ուժը մեր անհատական մենամարտեր, բայց ընդհանուր միասնական միասնություն։ Գիտեք ինչ, սա թիմային աշխատանք է։ Ես մենակ չեմ կարող լինել։ Ես իդեպ ասեմ, որ նախ շնորհակալություն եմ հայտնում Հայաստանի Հանրապետության բոլոր մարզիչներին, բոլոր սպորտասերերին, ովքեր նաև տալիս են էներգիա մեզ առաջ քայլ գնալու։ Եթե չլինի այդ ամենը, մենք կմնանք նույն տեղում։ Որևիցե մի մարզիչ կամ որևիցե մի մարզական ակումբ մենակ չի գործում։ Թիմային սա գաղափար է։ Ցանկացած բնագավառում անհատապես առաջ գնալ եւ հաղթանակներ ունենալ շատ դժվար է եւ գրեթե անհնար է։ Այո, միգուցե ֆուտբոլ չի, թիմային գաղափար չի, այսինքն մեկը մեկին գնդակը չի փոխանցում, բայց սա նույնպես թիմային աշխատանք է։ Մենեջերը օգնում է պրոմոշնին, մարզիչը օգնում է մենեջերին։ Ցանկացած մասնագետ, որ աշխատում է նույնիսկ վարագույրի ետևում, նրա արած աշխատանքը ավելի մեծ է, ավելի մեծ է, ուղղակի արդյունքը դա ոչ միայն մարզիկին է, արդյունքը դա բոլորին է։ Եթե տվյալ մարզիկը դառնում է աշխարհի չեմպիոն, այդ արդյունքը տալիս է այդ ակումբը, քրտնաջան աշխատանքը, ֆինանսների ներդրումը։ Եվս վերաբերում են բոլորին։ Այ ապրեք, նույնիսկ վրիպումները, նույնիսկ սայթակումները, նույնիսկ պարտության մեղավորը մարզիկը չէ, պարտության մեղավորը այլ ակումբն է, թիմային աշխատանքը։ Բայց ասեմ, որ վերջերս մենք ունեցանք բավականին շատ մեծ հաղթանակներ ծանրամարտում, զգացիք, որ Եվրոպայում մենք առաջի թիմայինով առաջի տեղն ենք գրավել, 45 ոսկե մեդալ եւ նաեւ մի շարք մարզաձևերում նույնպես առաջ են գնում եւ նաեւ շնորհակալություն եմ ուզում ասել Ամոյանին, Մալխաս Ամոյանին, ով դառավ աշխարհի չեմպիոն ըմշամարտից, ես նրան ասել եմ, որ նա նույնպես լինելու է օլիմպիական խաղերի չեմպիոն, սպասում ենք արդյոք շատ մեծ հաղթանակներ է լինելու։ Ես համեմատաբար, տեսեք, Միացյալ Նահանգներում ես նույնպես ունեմ ակումբներ։ Երբ որ ես համեմատում եմ հայաստանյան ակումբը Միացյալ Նահանգների ակումբի, չէ, կամ բնակչությանը, այստեղ ամեն 3-4 մարդը զբաղվում է սպորտով, այնտեղ ամեն 30-րդը։ Եվ ավելի մենք խիզախ ենք, ավելի մենք, եթե բնակչությամբ մենք նույնպես լինենք 300 միլիոն, մենք առաջի համարով մենք կգնայինք։ Դրա համար էլ սպորտը մեր երկրի ամենաուժեղ կողմերից մեկն է, մեր դեմքն է սպորտը։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ այսօրվա մեր հյուրը Professional Arm Fighting Ֆեդերացիայի նախագահ Հայկ Ղուկասյանն է, ում հետ հիմա մենք պատրաստվում ենք խաղալ խաղ։ Ամեն ինչ արելի բացի խաղից։ Շատ լավ, սկսում ենք։ Մենք ասում ենք ձեզ, այսինքն Արսենը մեզ երկուսից ասում է ասացվածք եւ մեզանից ակնկալում է մեկնաբանություն։ Մեկնաբանությունը կարող է լինել բուն իմաստային, կամ ուղղակի մեկնաբանեք այնպես, ինչպես կարող եք, կամ ինչպես հասկանում եք, կամ տվեք ուղղակի հումորային մեկնաբանություն։ Կտամ հումորային մեկնաբանություն։ Այս ասացվածքները հայտնի ասացվածքներ են, բավականին ընդունված եւ այս մեկը նույնպես ես համոզված եմ, որ թե Լիան եւ թե դուք հաստատ լսել եք։ Ձեր մեկնաբանությունից հետո մենք կդիտենք ռեպորտաժ, որտեղ պատահական անցորդները նույնպես փորձում են մեկնաբանել։ Նույնպես փորձում են մրցել մեզ հետ։ Գնացինք։ Լիան ծանոթ չի։
կանխավասեմ եւ ինչպես վստահեցնեմ։ միշտ ծանոթ չեմ գա։ Տեսնում եք, ջնջել եմ իր մոտ։ Այո, այնպես եք ջնջել, որ կարդալ չի լինի։ Չի լինի։ Չէ, որ շատ ուզենեմ։ Որ շատ ուզենա կվերականգնի, ոչինչ։ Ահա, լավ։ Я աղնապակաս, я մաղը։ Գիտեմ։ Բայց պիտի օրինակներ էլ բերեք այս ասացվածքի հետ կապված եւ մեկնաբանեք դրամաբանորեն կամ հումորային։ Я աղնապակաս, я մաղը։ Ինչ է սա նշանակում։ Ինչ է նշանակում։ Ինչպես եք հասկանում կամ ինչպիսի մեկնաբանություն Այ կցանկանաք։ ասենք օրինակ օպերատորը կանգնած է այստեղ ու նայում է ինձ։ Յաղնա պակաս յամատաղը խի է եկել, չգիտես։ Я մաղը։ Յամաղը, հա, ինչի է եկել, ուրեմն մի բան ուզում է, այսինքն եկել է մեզ լուսաբանելու։ Բայց սա Էդ է սա։ նպատակ է ավելի շատ։ Նպատակ։ Նպատակ է, այո։ Այնտեղ էլ է նպատակ։ Հա։ Երբ գալիս է, ուրեմն յաղնա պակաս յամատաղը ինչի է եկել։ Մի բան կա։ Կամ որ զանգում Այ որ են, չէ՞։ զանգել է, հա, էսի 10 տարի չէր զանգել։ Յաղնա պակաս յամա։ Շատ լավ։ Դե բնականաբար սա իմաստային հենց մոտեցում է եւ կարծում եմ լի անհետաքրքիր։ Ու գիտեք դա ոնց է լինում, սենսպես, մեկ էլ պատական մի հատ զանգ է ստանում, ու մեկ էլ տեսնում ես մի անուն ազգանուն, ու տեսնում ես ասում ես, «Պահո, էս խիա զանգ է»։ Կամ պարտքն է ուզում, չնես պարտ կամ գումար է ուզում պարտքով։ Գումար է ուզում պարտքով, դա ավելի շատ։ Փող չկա։ Բայց հետաքրքիր է, չէ, որտեղից է առաջացել աղը։ Բայց նույնիսկ ես իրենց ասեմ, խորհուրդ կտամ 2 անգամ զանգեն։ Մի անգամ զանգեն հարցնեն ոնց է, ինչ կա։ 5 րոպեից Պրոստը մի հատ տակ էլ զանգել ենք, իմանանք ինչ կա, հա։ 5 րոպետո զանգեն ասեն, կներես բան կար, մոռացա, պետք է ասեմ, ինչ որ մի բան կա, կարաս օգտակարել ես։ Բայց դե մենք Դե հուշումներ ենք տալիս մարդկանց, որ կարող են այդպես անել, այդպես արեք, այդպես։ Այդպես արեք, որ սկզբից զարմանանք, հետո հասկանանք, որ մենք ճիշտ էինք։ Մի փոքր կարևորություն տվեք մեզ, մեր անձին, մեր հարաբերությանը, հետո անցեք ձեր պահանջներին։ Այո։ Անցնենք երևի հաջորդին, հա։ Չէ, մի հատ է, Մի հատ է։ սպասում ենք Լիայի մեկնաբանությանը։ Լիա։ Նոր խոսում ենք թիմային աշխատանքից եւ ես նշեցի, որ անհատապես մեզանից ոչ ոք ոչինչի չի կարող հասնել եւ իրեն ոչ ոք է զգում, երբ ունի թիմակիցներ, հարազատներ, ընկերներ կամ ուղղակի զուգընկեր։ Հիմա այս դեպքում ինձ թվում է բոլորիս մոտ անհատապես բոլորին է դա վերաբերում կամ աղն է պակաս կամ մաղը, որովհետեւ ես միայնակ չեմ կարող ապրել, գոյատևել, առաջ գնալ կամ զարգանալ։ Ինձ քեզանից մի բան պետք է կամ դու ես պետք որպես անհատ, որ իմ կյանքում լինես, ով ինձ կողքեվորի, կողքեշնչի ու թևեր կտա, կամ ուղղակի դու պետք ես ինձ, որովհետև ես ունեմ քեզ հետ համընդհանուր գործ, եւ եթե ես քո հետ չունենամ առնչություն, իմ գործը առաջ չի գնա։ Դա կլինի ֆիզիկական, նյութական, թե ինչ-որ հոգեբանական մոտեցում կամ աջակցություն, ես ունեմ մարդկանց կարիքը կամ նրանց որևիցե մի օգնության կամ խոսքի կարիքը։ Այս դեպքում ես մի փոքր գլոբալ եմ նայում, որ բոլորիս մոտ կամ աղն է պակաս կամ մաղը եւ մենք բոլորս մեկս մյուսի կարիքը ունենք։ Եթե ես քեզ զանգում եմ, բնականաբար առաջին հերթին հետաքրքրում է քո որպեսությունը, երկրորդ հերթին ես փորձում եմ արտահայտել, թե ինչ եմ ակնկալում ես քեզանից։ Այսինքն նորմալ է, որ մարդը ունենա կամ աղի կամ չեմ մաղի ուզում բացասական տեսանկյունից նայենք, որ եթե ես քեզ դիմում եմ կամ քեզ զանգում եմ կամ քեզ մոտ եմ գալիս եմ, որովհետև միակ նպատակ ինչ որ բան վերցնելն է։ Ես գալիս եմ, որովհետև ես ունեմ քո կարիքը, որ դու լինես իմ կյանքում։ Հիմա մենք խորհուրդ ենք տալիս բոլոր մեր դիտողներին, հեռուստադիտողներին, որ այդ մոտիվացիայով միայն չգնաք ձեր ընկերների մոտ, որովհետև դուք էգոիստական նկատառումներ Այո, պիտի դուք ցույց հետապնդեք տվեք, թե որքան կարևոր է դիմացինը ձեր կյանքում։ Եվ ինչքան տխուր կլիներ, եթե նա չլիներ։ Որովհետև պահանջներ բոլորը ունեն եւ ումից որ դուք պահանջում եք, այդ մարդը նույնպես ինչ որ պահանջներ ակնկալիքներ ձեզանից։ ակնկալում է, որ դուք պիտի բավարարեք։ Իդեպ ասեմ, որ մենք այն դեպքում ենք դա ասում կամ աղն է պակաս կամ մաղը, այն դեպքում երբ երկար ժամանակ տվյալ անձնավորությանը չենք տեսնում, մենք էլ կամ զանգ կտեսնենք կամ ինչ որ մի չգիտեմ, Այո, դա շատ վառ օրինակ է։ Իսկ եթե տվյալ մարդը հաճախակի յուրաքանչյուր օր ասի, արդեն մենք նրա բնավորությանը շատ ծանոթ ենք։ Դրա երկրորդ տարբերակն էլ կա, երբ մենք ուղղակի պարզապես շփվում ենք կամ մի օր գալիս ասում եմ
Մամ ջան, սիրտը Արդեն գիտես, կյանքս, ինչ որ բալես, բայց դու տենց սաճախակի չես իմ հետ ջերմորեն շփվում, աղը տապակած կամ աղը կամ պոպուլիչկա, իմ սիրտ, իմ Բայց ինչ այլուց կյանքի ընտանիքում միակ։ ես դա շատ եմ սիրում։ Նախապատրաստում Ես շատ եմ սիրում, այո, շատ եմ սիրում դա, երբ որ գալիս են Մոտեցման ինչ-որ մի ձև է։ բան ասում են, համով բան է դա, շատ լավ է։ Ընտանիքներում թող այդ աղն ու մաղը միշտ Պակաս լինի եւ դրա պահանջը Բայց արտահայտի քաղցրությամբ։ ընկերների դեպքում էլ թող դա հաճախակի լինի, այլ ոչ թե տարին մի անգամ։ Կարևորը նաև որ բավարարվի, պարտադիր դրա պակասը լրացվի։ Շնորհակալություն ձեր մեկնաբանությունների համար, բավականին հետաքրքիր մոտեցումներ ցուցաբերեցիք եւ տարբերվող։ Հիմա Շնորհակալություն հետաքրքիր է, ձեզ նույնպես։ թե մեր հայրենակիցները ինչպիսի մեկնաբանություն են տվել։ Եղնապակաս եղմաղը։ Բայց սա շատ ենք օգտագործում։ Մի բան ուզում եմ, էլի։ Որևիցե մի բանը պակաս է, էլի թերություն ունի, էլի կամենապակաս, կամենապակաս։ Եթե շահ չունի, տվյալ մարդուն երբեք չի դիմում։ Դիմա միայն շահ հետապնդելով։ Կարող է ուրիշ բանն է պակաս, օրինակ շաքարը։ Դե ինչ շնորհակալություն մեր հայրենակիցներին, որ մասնակցեցին եւ տվեցին իրենց իսկ սեփական մեկնաբանությունները, Հայկ ջան։ Հաջան, Շնորհակալություն ձեզ, որ Ձեզ դուք նույնպես։ այսօր այստեղ եք, որ կիսվեցիք, որովհետև շատ հետաքրքրող հարցեր կային, որ մենք չգիտենք դրանց պատասխանները, բայց մենք ունենք դրանց պատկերացումները, բայց պատկերացումները միշտ չի որ լինում են իրավացի կամ արդարացված։ Շնորհակալություն, որ ներկայացրեցիք շատ մանրամասն, շատ մատչելի, շատ հասկանալի եւ իհարկե ոգեշնչեցիք ոչ միայն մեզ, այլև մեր հայրենակիցներին, մեր հեռուստադիտողներին եւ այն ապագա մարզիկներին, ովքեր պատրաստվում են բռնել այդ ճանապարհը։ այնքան լավ բաներ ասեցիք, որ չեմ կարող առանց որից մի խոսք չասելու գնամ այստեղից։ Իդեպ ասեմ, որ 2 տարի առաջ եմ եղել հեռուստատեսային տաղավարում, որովհետև խանգարեց պատերազմ եւ կորոնավիրուս, նախ եւ առաջ շնորհակալություն եմ հայտնում ձեզ, ձեր ջերմ էներգիայի համար, դուք ինձ նույնպես լիցքավորեցիք, ամեն ինչ կանեմ, որ հաճախակի գամ ձեզ հյուր եւ ուրախացնեմ եւ ձեզ եւ նաեւ մեր Այո, կիսվեք մեր հաղթանակներով, մեր ձեռքբերումներով։ ցանկանում ձեր հեռուստալիքին։ Շնորհակալություն, Իրոք Լիա։ շատ լավ են վարում, աշխատավարձները բարձրացրեք, իշքան Բարձրացրեք։ բարձրացրեք, փողերը բարձրացրեք ու պահեք, իրանք շատ լավն են։ Շատ ուրախ Շնորհակալություն։ եմ։ Լիային էլ մարտապես կպատրաստեք, որ Լիա ջան, պատրաստում ես հաջորդ մենամարտին, արդեն դու զույգ ունես, մարտնչող, այո, ունես։ Ես պատրաստ եմ, ես ուզում եմ լինել ուժեղ աղջիկ նաև ֆիզիկապես։ Ես հույսով եմ, որ քո մոտ ամեն ինչ կստացվի։ որ մեր հերոստանգերության աշխատակիցներից որևէ մեկը ինչ որ բան ասի, մենք մի անգամից զանգենք Լիային վստահ լինելով, Գամ Կարծում եմ, որ առաջի պաշտպանել։ հյուրը ես ու դու կվարենք, Լիան կլինի հաղորդման հյուրը։ Երբ կդառնա առաջի հաղթող աղջիկը։ այո, Ոգեշնչում եք, ես երևի թե թողնեմ բոլոր իմ աշխատանքներն ու Դու մի թող, մասնագիտությունները։ դու պետք ես հեռուստալիքին, դու մի թող, բայց մենք քեզ բանը Դու կհասցնես, մենք վստահ ենք։ Ես սիրով, ես կլինեմ այն վառ օրինակներից, որ ցանկացած աղջիկով ուզում է Այո։ ֆիզիկապես ուժեղ լինել եւ ինքնապաշտպանված, կարող է շատ հանգիստ, ռիսկով եւ ազատ համենալ ձեզ մոտ, Մեզ մոտ կարող են համենալ ներգրավել ձեր թիմի մեջ։ բոլոր տարիքային խմբի մարզիչները, մարզիկները, բոլոր մարզասերները կարող են գալ, եթե ցանկանում են տիրապետել հարվածների, գծումների, խեղդում կոտրում հնարքների, ցանկանում են իրենց համար սովորել, կարող են գալ, աղջիկներ կարող եք գալ, ձեր ապագա ամուսիններին հանկարծ կզայրացնեն, կարող ենք սովորացնել ինչպես Կամ ուղղակի կարող եք կոտրել ամուսիններին ոտքը։ պաշտպանել։ Լավ, ես շատ կարևոր հարցեր ունեմ, ուզում եմ արագ փակենք հաղորդում, մի քանի հատ տղամարդկանց վրա թույլ տեղեր ցույց Շատ լավ, կտակ։ այ եթե ես միկրոֆոնը չխանգարեր, ես մի 2-3 բան ցույց կտայի։ Մենք հիմա Ինձ թվում է ամենաթույլ տեղը քեզ արդեն հայտնի է։ սիրտը Այո։ ամենաթույլ տեղը սիրտը։ Այո։ Ինչևէ, շնորհակալություն ձեզ, որ դուք այսօր մեզ հետ եք։ Մենք մեր հաղորդումը մոտեցավ իր տրամաբանական ավարտին, կշարունակվի հաջորդ տրամաբանական փուլը։ Այո, հենց հաղորդումը վերջացավ, ես ձեզ մի քանի հարված ու հնարավոր Տղամարդիկ ուժեղ եղեք, որովհետև կանայք մարտական են տրամադրվել, Որովհետև կանայք պատրաստվում են գնալ մարզվելու եւ պատրաստվելու։ Տղամարդիկ ուրախ եղեք, որ ունեք նաև ձեր կողքին ուժեղ կանայք, ովքեր մշտապես Այո, ձեր կողքին են։ բարձրակրունկներով մարտնչող կանայք։ Այո։ Շնորհակալություն եւս Ձեզ մեկ նույնպես անգամ։ շնորհակալ եմ։ Հաջողություն։ Կհանդիպենք։